Անհայտ անձը վառվող հեղուկով շիշ է նետել Վարշավայում Թուրքիայի դեսպանատան վրա։ Այսօր դեկտեմբերի 28-ին անհայտ անձը վառվող հեղուկով շիշ է նետել Լեհաստանի մայրաքաղաք Վարշավայում Թուրքիայի դեսպանատան շենքի վրա, հայտնում է TVN24-ը։ Միջադեպի մասին հայտնել է Վարշավայի ոստիկանության հրամանատարի գրասենյակի սպա Ռաֆայել Ռետմանյակը։ Հաստատում են, որ մոտ 14:00-ին միջադեպ է տեղի ունեցել Ռակովեցկայա փողոցում դիվանագիտական ներկայացուցչությունների պաշտպանության վարչության կողմից հսկվող օբյեկտներից մեկում, բերման է ենթարկվել մեկ տղամարդասել է նա, նրա խոսքով զոհերի մասին տեղեկություններ չկան։ Կարգալույց արված տեր Ղազարը գահնկեց է հրճակում կաթողիկոսին, մեղադրելով նրան կուսակրոնության ուխտը խախտելու մեջ։ Դեկտեմբերի 27-ին Մայրաթորը հայտարարություն էր տարածել, որ Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսի տնորինությամբ կարգալույծ է հրճակվել հայ առաքելական եկեղեցու Մասացիոտնի թեմի հոգևոր սպասավոր Տեր Ղազար քահանա Պետրոսյանը։ Ըստ Մայրաթորի, դրա համար հիմք է ծառայել Ղազար քահանայի կողմից հոգևոր վերադաս իշխանության նկատմամբ դրսևորած անհնազանդությունը, եկեղեցականի կոչմանն ու առաքելությանը անհարիր կուսակցական գործունեությամբ և քարոշչությամբ զբաղվելը և Մայրաթորի կարգապահական հանձնախմբի հետ հանդիպելու հրավերները մերժելը։ Հիշեցնենք, որ արդեն նախկին քահանան 2019-2020 թվականներին իր քաղաքական ոչ կոռեկտ հայտարարությունների և ելույթների համար երկու անգամ փիլոնազրկվել էր, իսկ երրորդ անգամ փիլոնազրկվել էր աջակցելով կուսակցության, որը կոչվում է Քրիստոնյա Հայաստան և որը ապարանում արտաշատում Վեդիում և մի քանի այլ համայնքներում մասնակցում էր դիմադրություններին սատարելով նախկին իշխանության հետ ասոցացվող թեկնածուներին։ Օրինակ, ապարանում այս կուսակցությունը դաշինքով առաջադրել էր գործող համայնքապետ Կարեն Եղիազարյանին, իսկ արտաշատում սեփական թեկնածու էր առաջադրել, անդրադառնալով իր կարգալույծ հրճակվելու մասին Մայրաթորի հայտարարությանը Տեր Ղազարը Բյուրավանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու էջով պատասխան հայտարարություն է տարածել, գահնկեց հրճակելով ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ին, կուսակրոնության ուխտը խախտելու հավատացյալ հայ քրիստոնյաներին հալածելու և քրիստոնյա Հայաստանին թշնամաբար վնասելու համար գահնկեց է հրճակվել Գարեգին Բ Ներսիսյան ամենայն հայոց կաթողիկոսը և հետ այսու կդասվի աշխարականների շարքը կտրիչ Ներսիսյան անունով, նշված է հայտարարությունում։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Չէի ուզում էլ ոչինչ խոսել, ոչինչ գրել, քանզի ուտող ուրացողները շատ են, իսկ երբ էլ քննադատում ես, կարծում են, թե հեղափոխության սկզբունքներին դեմ ես, ուստի գերադասել էի մի քիչ լռել, բայց նայում եմ համացանցում, թե ինչ է կատարվում, թե ինչքան անտրամաբանական կարծիքներ է տարածվում, պարզապես չկարողացա լռել և առնվազն իմ հետևորդների համար ցանկացա մի փոքր պարզաբանում մտցնել. Սիրելի հայրենակիցներ, այն թե ինչու Արցախի նախագահը մի օր այսպես քնից արթնացավ և փորձեց Հայաստանի և Արցախի ժողովուրդների միջև նման պարակտման մեծ ալիք ստեղծել, ապա փորձեմ մասամբ բաց խոսել մասամբ էլ տողատակերով։ Նախ եկեք արձանագրենք, որ ռուսական խաղաղապահներին մնացել է 4 տարի, որ նրանք մնան Արցախում, որից հետո ընդամենը հենց Ադրբեջանի դեմ լինելու պահանջով ՌԴ-ն պետք է 1 ժամ հետո ազատի Արցախի տարածքը։ Հաջորդը այս պահին բոլորին պարզ է, որ ՌԴ-ի իրավիճակը ծայրահեղձան էր և կանգնած է ՌԴ-ի փլուզման վտանգի առջև։ Նոր պատերազմի առջև, կարճ ասած, ՌԴ-ի գլուխը խառն է, իսկ Հայաստանի իշխանություններին հաջողվել է արևմտյան բարեկամների հետ համատեղ գնալ դեպի խաղաղության դարաշրջանի տեսլականով։ Ադրբեջանը կարծես համակերպվել է ձեռքերը հեռու պահել Հայաստանի սուվերեն տարածքներից, և նա միայն կարող է պահանջել Արցախը հատուկ կարգավիճակ ունենալու պահանջով, բայց դրանից ևս հնարավոր է խուսափելու ճանապարհ լինել, բայց ես նման ճանապարհ չեմ տեսնում։ Ուստի նման զարգացումներից հետո ինչ էր մնում անել ՌԴ-ին և Ռոբերտ Քոչարյանին, որ իրենց վաղեմի ծրագիրը կյանքի կոչեին Ադրբեջանին տրամադրեն Հայաստանի դեմ, փչացնեն հայ-ադրբեջանա արևմտյան խաղաղ հարաբերությունները և արդյունքում Արցախի մնացյալ տարածքները թողնեն ՌԴ-ին, փոխարենը փորձեն նույն սցենարը, որ Հայաստանից Սպոկեն Սյունիքի միջանցք կոչվածը, ինչի դեպքում նոր միայն Ադրբեջանը կհամաձայնի Արցախի հատուկ կարգավիճակից և կթողնի ՌԴ-ին միայն միջանցքի դեպքում։ Ուստի Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը փորձել տրամադրել Հայաստանի իշխանության դեմ, պարակտել Հայաստանի և Արցախի ժողովուրդներին ստեղծել միմյանց նկատմամբ պատերության նոր մթնոլորտ, որից հետո Ռոբերտ Քոչարյանը իր գրպանի լրատվամիջոցներին կտա մամուլի ասուլիս և կսպառնա Հայաստանի իշխանությանը, չեմ կարող պարզ գրել, թե ինչպես, և եթե չեմ սխալվում, այսօր վաղը ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը բրյուսելյան հաջողված հանդիպումից հետո պետք է մեկնի ՌԴ, Սանկտ Պետերբուրգ, իսկ այնտեղ նրան նույնպես կարող են սպառնալ, որ պետք է Արցախի փոխարեն միայն զիջումները լինեն Հայաստանի։ Հակառակ պարագայում Ռոբերտ Քոչարյանը իր արնախում քայլերով կանի այնինչ անելու է։ Առայժմ, եթե Արցախի նախագահը համագործակցում է Ռոբերտ Քոչարյանի և ՌԴ-ի որոշ լրտեսների հետ և փորձում է հայ ժողովրդին ու Արցախի ժողովրդին տրամադրել միմյանց դեմ, ապա պետք է ասացնել
լուրջ վերաբերվել եւ չտրվել այդ շանորթիների սպառնալիքներին, շարժվել միայն խաղաղության տեսլականի ճանապարհով, առանց որևիցե հայաստանյան հողակտորի կամ միջանցք զիջելու տրամաբանությամբ, որով Հայաստանը կդառնա կղզի եւ ստիպված կլինի մտնել ՌԴ-ի կազմի մեջ, որից հետո Հայաստանը կդառնա ՌԴ-ի ռազմաբազան Կովկասյան տարածաշրջանում, ինչը Քոչարյան Պուտին ծրագիրն է, թույլ չենք տալու, չենք պարակտվելու, ու եթե ժամանակավորապես էլ Արցախը ադրբեջանական հատուկ կարգավիճակ կստանա, ապա դա ժամանակավոր է լինելու, հակառակ պարագայում կամ կկորցնենք Արցախը, կամ էլ Հայաստանը, ու նորից եմ կրկնում, որ կենացներով չասեք, թե 21-րդ դարաշրջանում, երբ պատերազմները կառավարվում են նոր տեխնոլոգիական զինտեխնիկաներով և պուլտերով, ապա մենք կարող ենք Ադրբեջան-Թուրքիա տանդեմին ոչնչացնել, ուստի ռեալ դատեք, տրամաբանեք և գիտակցեք, որ մեր փրկության և երկրի և պետականության պահպանման միակ բանալին դա խաղաղությունն է և միայն արևմտյան բարեկամների միջնորդությամբ։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք, Քոչարյանը չդատվելով և չմեկուսանալով կարող է չարիք դառնալ, թե հայ ազգի համար, թե հայոց պետականության։ Արցախը ծախվել է 16 թվականին։ Հիմա սպասենք հաջորդ քայլերին, սա շատ դժվար մի հատ սիտուացիա է Փաշինյանի համար, որովհետև ստեղ Փաշինյանը չի պայքարում ինչ-որ Սերժիկի կամ Ռոբիկի դիմաց, դա արդեն պայքարել ու ջարջախել է, հունիսի 20-ին վերջացան հները, սա բազմից ես ասել է։ Փաշինյանը հիմա պայքարում է ռուսի դիմաց, որովհետև Արցախը ծախելուց չեն ծախել միայն քոչվորներին, Արցախը ծախելուց բաժանել են ռուսի ու քոչվորների միջև։ Ռուսի դիվանագիտությունը և իր կաշին փրկելն է նրա մեջ, որ ես ինձ կվերցնեմ, եթե ձեռ տա, ասենք իմ կաշին փրկելու, Թուրքին էլ կտամ, կամ կկիսեմ Թուրքի հետ, ու խոսքը չի գնում քոչվորների մասին, նրանց մեծ աղբոր մասին։ Հիմա Փաշինյանի պայքարը դրա մեջ է, որ փրկի Արցախը հայկական պահի ու ինքնորոշման ուժը ինտերնացիոնալ օրենքներով կարողանա գոնե այդ դրվակով հետ բերի Արցախը։ Որովհետև ձեզ ասում եմ, ժողովուրդ ջան, նորից ասեմ, Արցախը ծախել են։ Եթե մենք կարծում ենք Արցախը մերն է, ապա ես ձեզ ասում եմ, ֆորմալ հարցերով ծախած է Արցախը, այդ մարդը բերանացի ասեց, հիմա մնում է հետ բերենք, ձևեր կա, հիմա մնում է այդ ձևերով ճիշտ քայլենք, պայքարենք ոչ միայն, ասենք այդ Ղարաբաղի կլանի դիմաց, պայքարենք Թուրքի ու ռուսի դիմաց դիվանագիտական առումներով, թղթերը ֆորմալ ձևով, ճիշտ ձևով դասավորենք ու հողերը հետ վերենք Արցախի ժողովրդին։ Իսկ վերջին հաշվով, այո, Արցախի ժողովուրդն է որոշելու, հա թե չէ, այստեղ թե այնտեղ։ Ինչի եմ սա ասում, տեսեք, սա էլ է կարևոր։ Փաշինյանը ասաց, որ Արցախի ինքնորոշման անկախության հարցը չի կարող լինի առանց քոչվորների, ովքեր այնտեղ ապրել են։ Ստեղ ինչ կա զարմանալու, ժողովուրդ ջան, ես չեմ հասկանում, եթե Արցախում ապրել